Չինաստանը նախազգուշացրել է Միացյալ Նահանգներին, որ մեջբերում է կձեռնարկի խիստ միջոցներ ընդդեմ ԱՄՆ-ի այն օրենսդրության, որով Միացյալ Նահանգներն աջակցում է Հոնկոնգում հակակառավարական ցույցերը։ Ըստ Չինաստանի հայտարարության, կձախողվեն Չինաստանի վերահսկողության տակ գտնվող այս քաղաքում միջամտության բոլոր փորձերը։ ԱՄՆ-ի նախագահ Դոնալդ Թրամփը չորեքշաբթի օրը ստորագրեց Կոնգրեսի կողմից ընդունված այն օրենսդրությունը, որն աջակցում է բողոքի ցույցերը ի հակադրություն Պեկինի առարկություններին, երկիր, որի հետ Թրամփը ցանկանում է կնքել առևտրային պատերազմը ավարտելու գործարք։ ԱՄՆ-ում ընդունված օրենքը պահանջում է, որ Պետդեպարտամենտը տարին առնվազն 1 անգամ վավերացնի, որ Հոնկոնգի ինքնավարությունը այս քաղաքին թույլ է տալիս ԱՄՆ-ի հետ առևտրային այնպիսի պայմաններով գործարքներ կնքել, որոնց արդյունքում է այն դարձել համաշխարհային ֆինանսական կենտրոն։ Սակայն, ինչպես Չինաստանի արտգործնախարարությունն է 5-7 օրը հրապարակած հայտարարությամբ նախազգուշացնում, մեջբերում եմ, ԱՄՆ-ն կկրի Չինաստանի կողմից հակադարձ քայլերի պատասխանատվությունը, եթե Հոնկոնգի հարցում Վաշինգտոնը շարունակի գործել կամայականորեն։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։